Ես էլ դա ուզում եմ ներկայացնեք մինչ այս պահը, քանի քաղաքական ուժ է ներկայացրել արդեն իր ընտրական։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, մինչ այս պահը մենք ունենք 3 առաջադրում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է ներկայացրել փաստաթղթեր առաջադրման, այնուհետև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը եւ քիչ առաջ այստեղ էր Հայաստանի Շնորհապետական կուսակցությունը, որոնց ներկայացուցիչների դուրս գալը դուք նկատեցիք։ Սպասվում է նաև Ուժեղ Հայաստանի ներկայացուցիչների այցը։ Այո, իրենք մեզ եւս տեղեկացրել են, որ այսօր գալու են եւ իրենց հայտը ներկայացնելու են Կենտրոնական ընտրական հանձնաժողով։ Իսկ ընդհանուր քանի ուժ են ասել, որ սպասեք կգանք։ Ոչ թե սպասեք կգանքով ասեմ, ավելի շատ ասեմ այն կոնտեքստում, թե մենք որքան օգտահաշվի հայտ ենք ստացել։ Այսօրվա դրությամբ մենք ունենք 23 օգտահաշվի դիմում կուսակցություններից եւ դաշինքներից, որոնց անունները հիմա չեմ թվարկի, միայն կասեմ, որ այդ ցանկում միայն երկուսն է, որ դաշինք է, մնացածը կուսակցություններ են։ Սա օգտահաշվի հայտն է, որ յուրաքանչյուր կուսակցություն կամ դաշինք, եթե ցանկանում է մասնակցել ընտրություններին, ինքը պարտադիր պետք է դիմի Կենտրոնական ընտրական հանձնաժողովին օգտահաշիվ ստանալու համար, որպեսզի կարողանան հետագայում իրենց ընտրական ցուցակները նաև ներբեռնեն այդտեղ։ Այս պահին մենք ունենք 23 հայտ, բայց խնդրում եմ նաև ֆիքսել, որ դա ամենևին չի նշանակում, որ մենք այդքան ունենալու ենք նաև առաջադրում, որովհետև օգտահաշիվ ունենալը դեռևս չի նշանակում դիմել առաջադրման համար։ Վերջնական ժամկետը ե՞րբն է օգտահաշիվ բացելու։ Չէ, և նաև փաստաթղթերը ներկայացնելու։ Եւ օգտահաշվի եւ առաջադրման փաստաթղթեր ներկայացնելու վերջնաժամկետը ապրիլի 23-ի 18:00-ն է։ Այսինքն դեռ թեկնածուները, ուժերը կարող են նաև օգտահաշիվ բացել, երբ թիվ ավել են։ Այո, իրենք մինչև վաղը 18:00-ն իրավունք ունեն դիմել օգտահաշվի համար, բայց իհարկե մենք միշտ հորդորում ենք, որպեսզի այդ հատկապես օգտահաշվի հայտը ներկայացնեն ավելի վաղ, որովհետև հասկանալի է, որ դա ինքնին աշխատանք պահանջող գործընթաց է եւ շատ լավ կլինի, որ այն կուսակցությունը կամ դաշինքը, որ ցանկություն ունի առաջադրվելու, բայց դեռևս հայտ չի ներկայացրել, ներկայացնի այդ հայտը մինչ այս ժամկետը, որպեսզի մենք մեր ՏՏ վարչությունը կարողանա ճիշտ ժամկետում իրենց տրամադրել իրենց օգտահաշիվը եւ իրենք կարողանան արդեն դիմել առաջադրման համար։ Եվ 23-ից հետո արդեն ինչ ժամանակացույցով են, հա, ուսումնասիրվում փաստաթղթերը, որ դեպքում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովը մերժելու այս կամ այն կուսակցության կամ դաշինքի գրանցումը կամ հաստատելու։ Ապրիլի 23-ից սկսած մինչև մայիսի 3-ը գրանցման վերջնաժամկետն է, մայիսի 3-ին է գրանցման վերջնաժամկետը լրանում։ Այս ժամանակահատվածում Կենտրոնական ընտրական հանձնաժողովի անդամները ուսումնասիրելու են առաջադրված բոլոր կուսակցությունների կամ դաշինքների հայտերը, ներկայացված փաստաթղթերը, որպեսզի հասկանան այնտեղ ինչ-որ խնդիրներ կան, թե չկան։ Եթե որևէ խնդիր հայտնաբերվում է, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը իրավասու է դիմել տվյալ սուբյեկտին եւ տրամադրել 48 ժամ, օրինակ, թերի տրամադրված փաստաթղթերը լրացնելու համար եւ այդ 48 ժամվա ընթացքում կուսակցությունը կամ դաշինքը տրամադրում է այն փաստաթղթերը, որը անհրաժեշտ է։ Եվ արդեն նոր իրականացվում է գրանցումը։ Եվ մենք այս ընթացքում նկատում ենք, որ տարբեր դեսպաններ են այցելում Կենտրոնական ընտրական հանձնաժողով, նպատակը ո՞րն է այցերի։ Այդ հարցի վերաբերյալ բազմիցս Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը խոսել է։ Մենք հյուրընկալում ենք ոչ միայն դեսպանների, այլ նաև միջազգային կազմակերպություններից մեր գործընկերներին, դա ավելի շատ արարողակարգային այց է, բոլորը գալիս են, որպեսզի հասկանան այս պահին Կենտրոնական ընտրական հանձնաժողովը նախապատրաստական ինչ աշխատանքներ է իրականացնում, փորձում են նաև հասկանալ այն նյութատեխնիկական աջակցությունը, որ միգուցե տրամադրեն, եթե մենք կարիք ունենք դրա, եւ ավելի շատ դա զուտ, նորից եմ կրկնում, արարողակարգային այց է եւ մենք պատրաստ ենք բոլոր այն սուբյեկտներին, ովքեր ցանկանում են հյուրընկալվել Կենտրոնական ընտրական հանձնաժողովում, հյուրընկալել եւ այստեղ ոչ մի ստանդարտ երկակի չի կարող լինել։ Մասին ինչ կասեք, արդեն դիմումներ կան կամ այդպիսի ժամկետներ կան գրանցվելու համար դիտորդական առաքելություն իրականացնել, թե տեղական, թե արտասահմանյան։ Մենք ունենք արդեն բավական հավատարմագրված տեղական կազմակերպություններ, դիտորդական առաքելություններ, թիվը այս պահին հստակ չեմ հիշում, բայց մեկ տասնյակի չէր հասնում։ Ունենք նաև միջազգային կազմակերպությունից հավատարմագրում, Միջազգային հանրապետական ինստիտուտը IRI-ն է հավատարմագրվել, եւ երեկ էլ հենց Միջազգային հանրապետական ինստիտուտի փոխնախագահը մեր շենքում էր հյուրընկալվել։ Միջազգային, այսպես ասած, կազմակերպություն, դիտորդական առաքելությունների հավատարմագրումը նաև միջազգային ԶԼՄ-ների հավատարմագրումը, ուզում եմ տեղեկացնել, որ իրականացվում է արտաքին գործերի նախարարության կողմից։ Եվ անցողիկ շեմի մասին նաև կուսակցությունները նոր ընտրական օրենսգրքով քանի տոկոսի շեմը պետք է հաղթարեն, որ արդեն համարվի անցողիկ դաշինքների, երկու ուժից դեպքում դաշինքը քանի տոկոս կամ եթե երեք ուժից է բաղկացած դաշինքը։ Կուսակցությունների դեպքում անցողիկ շեմը 4% է, դաշինքների դեպքում, եթե կուսակցությունը բաղկացած է մինչև 3, դաշինքը բաղկացած է մինչև 3 կուսակցությունից, այս դեպքում անցողիկ շեմը 8% է, եթե 4 եւ ավելի, անցողիկ շեմը դառնում է 10% կուսակցությունների դեպքում։